Հայրուսը չէ, չի կանգնես իտ։ Սիրտս լավ չի, արի ներս չմտնենք։ Բարև ձեզ։ Բարև Սառաջան։ Սառային ամուսնության առաջարկ եմ։ Ոնց որ թե ջուրը բաց են թողել։ Դուրս ջան անհոգ, ես դուրս գալիս դու գելեմ։ Սու քեզ ինչ ա թվում, ես ամուսնանալու եմ Բաբկենի մարդը սպանի հետ։ Ես Բաբկենին չեմ սպանել, ամենայն դեպս ֆիզիկապես։ Այսինքն պարզ խոսա։ Դու միակ մարդն էր, ում ես հենց սկզբից վստահեցի, բայց որոշ դեպքերից հետո ես քեզ սկսեցի կասկածել։ Ռուբենի կյանքին կարող է վտանգ սպառնալ, եթե նա մաղքը իր վրա վերցնի։ Ես վտանգի մասին չէի մտածել, բայց հաստատ գիտեմ, որ տղաս պատճառներ ունի իրան մեղավոր ճանաչելու։ Ես համոզված եմ, որ նա ամեղ է։ Ամեն դեպքում զգուշ պետք է լինենք։ Եթե լռում, այդ չի նշանակում, որ ոչ մի բան չի անելու։